Իր Մասիս սարի փառքին ի պաշտպան, կռվի էր ելել զինվորը հայոց, երբ նենգ թշնամու դավադիր խաղի որոգայթն ընկաւ զինվորը հայոց։ Եւ հրամայեց սուլթանն անհոգի, որ ծունկի իջնի զինվորն իր առաջ եւ իր հաղթական ոտքերն համբուրի, վերջին խօսքն ասի մեռնելուց առաջ։ Սակայն հակառակ սուլթանի կամքին, անհող դողդ մնաց զինվորը հայոց։ Եռում էր սրտում որդանը կարմիր, աչքերից հորդում հրաբուխ ու բոց։ Այնժամ սուլթանը գոռաց կատաղի, հրով խարանել աչքերը նրա, իր Մասիս սարն էլ կապել շալակին, բաց թողնել, մինչեւ դժոխքը գնա։ Քար կտրեց սուլթանն արիւնից հարբած, զայրույթից ֆշշաց ինչպես վիշապոց, երբ տեսաւ Մասիս սարը շալակած, Մասիս սարն ելաւ զինվորը հայոց։